պարոն Գևորգյան, Վալ Բերեզի հետ կապված գործարարները ակցիային համակարգավորության դիմաց ասում են, որ անհավասար մրցակցային պայմաններում են հայտնվել եւ իրեն Վալ Բերեզի պատճառով իրենց խանութները փակում են։ Վահան Քերոբյանը հորդորեց ձեզ դիմել այդ հարցով, հակամրցակցային ինչ որ խնդիր դուք տեսնում եք թե ոչ։ Այս պահին չեմ կարող ասեմ խնդիր կա, չկա, որտեղ կոնկրետ մի քանի նոր բողոք ենք ստացել, նայած մինչև այս նայած որևէ դեպքով որևէ մրցակցության խնդիր չի բացահայտվել, ավելին ասեմ, մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ուսումնասիրել է էլեկտրոնային առևտրի շուկան եւ ներկայացրել է էկոնոմիկայի նախարարության ու շուկայի հիմնական գաղափարներ կային, որ աշխարհը տրանսֆորմացվել է, բիզնեսը տրանսֆորմացվել է, Հայաստանի Հանրապետությունը պետք է սկսի մշակել օրենսդրություն էլեկտրոնային առևտրի կանոնակարգման նպատակով։ Մի քանի բան ասեմ, ինչի՞ միայն Wildberries, iHarp, Amazon, բոլոր կայքերում ապրանքները շատ ավելի էժան են, քան խանութում կարակ վերցնեն iHarp-ը։ Դա կապված է նաեւ նախ մեկ որտեղ fixed cost-երն են ավելի ցածր։ Հիմա ինչ անենք, փակենք բոլոր հնարավոր առևտրի էլեկտրոնային ժամանակակից տարբերակները եւ սկսենք զբաղվել միայն ներքին խանութների, թե զարգացնենք։ Այսինքն արդար չեք համարում իրենց բողոքը պահանջում։ Դատական չէ, ես ասում եմ, մենք ինչ ենք առաջարկել։ Մենք առաջարկենք, ասում ենք, Ժորժ ջան, հարգելի էկոնոմիկայի նախարարություն, հարգելի կառավարություն, աշխատ տրանսֆորմացիան մեր շուկայի ուսումնասիրության հրապարակային դրածը կարող եք նայել։ Դեռևս անցյալ տարի ենք ավարտել դեկտեմբերով եւ հրապարակել ենք։ Ասում ենք աշխարհը տրանսֆորմացիա, էլեկտրոնային պլատֆորմը կարողանում են ավելի մաճելի սերվիսեր մատուցել։ Մրցակցության պաշտպանության հազարը պետք է դիտարկի այն հարցերը, երբ որ օրինակ դեմպինգ անի Wildberries, այսինքն ինքնաժեքից ցածր կամ ոչ խելամիտ մարժաներից կամ համադրելի շուկաներն ոչ խելամիտ մարժաներից ցածր մարժաներով սկսի վաճը, այդ բaragam կարող ենք հիմա դա ուսումնասիրում ենք, օֆիցիալ պաշտոնական գրություն ունենք մեր մոտ, բայց հակառակ բaragam հիմա նայեք, եթե կարելի ավելի լավ էժան ապրանք ստանալ, դուք է որպես սպառող օգտվում եք այս ապրանքից, ասեն 2.930.000 կամ 3 միլիոն սպառող օգտվում է XYZ ապրանքներից, հիմա բալանսի հարց է։ Ո՞նց այնպեսի միջավայր ստեղծեք, որ այստեղ էլ ապրանքները էժանանան եւ խանութները չփակվեն, թե իրենք օրինակ գերշահույթ են ստանում, ուզում են պահպանել այդ գերշահույթը։ Ինչ չի խոսքը, կարծում հիմնական խնդիրը այն, ինչ որ մեր ուսումնասիրությունը ցույց տալիս, դա մասշտաբի էֆեկտի եւ ֆիքս կոստերի տարբերություն։ Մենակ Հայաստանի մասին չի խոսքը, դա ամբողջ աշխարհում նույն խնդրն է։ Ամբողջ աշխարհում Amazon-ը շատ ավելի մաճելի կարողանում է ապրանք եւ ծառայություն մատուցել, քան այսպես ասած հողի վրա կառուցված խանութները, որտեղ պայստային ծախսերն են ավելի ժան, մատակարման ծախսերն են ավելի ժան։ Այդ խնդիրը, ուզում ասեմ, Հայաստանում չի, ամբողջ աշխարհում է։ Պարոն Գևորգյան, բենզինի գները նորից բարձրացել, հասել են շատ բարձր մակարդակի, ինչով է սա պայմանավորված։ Դուք մի 1-2 ամիս առաջ էլ ինձ հետ զրույցում ասում եք, որ դեռ մի բան էլ Հայաստանում էժան է բենզինը, բայց ուզում ենք հասկանանք տրամաբանությունը որն է այդ դեպքում, եթե Վրաստանում եւ Ռուսաստանում ավելի ցածր են, տեղից ավելի ցածր գնովեն, ենթադրում եմ ձերքերում, իսկ մեր մոտ ավելի բարձր է։ Վրաստանում եւ Ռուսաստանում բնականաբար պետք է ավելի էժան լինի, քան Հայաստանի Հանրապետություն, որտեղ Ռուսաստանից են հիմնականում բենզին ձերբերում, առնվազն եթե հաշվենք Ռուսաստանից դեպի Հայաստան ճանապարհ ծախսը, որում Ռուսաստանի Դաշնությունում կա նաև դենկվեր, այսինքն սուսիդարման հասկացությունը, դա իրանց ներքին շուկայի համար եւ արտաքին շուկայի համար այլ գնով է։ Նրան գումարեք վրացական երկաթուղու ծախսը, ինչի մասին 100 անգամ ասել եմ, դրան գումարեք բնապահպանական ծախսը, մաքսատուրքի ծախսը եւ քո հարկային քաղցնածը, բնականաբար Հայաստան Հանրապետություն չի կարող ավելի դժան լինել, քան Վրաստան։ Դա հասկանալի է եւ տրամաբանական, խոսքը անհամաչափ բարձր լինելու մասին է։ Ինձ խնդրեմ բերեք ցույց տակ, որ համանման որևէ ժամանակացում Հայաստանի Հանրապետությունում ավելի բարձր է այս պահին, քան ժամանակին եղել է կամ Գևորգյան, այսինքն ժամանակատվածը ինչ աշնան սեզոնին ཐանգանում է, որն է խնդիրը այս պահին։ Այս պահին խնդիրն նաև որ բոլոր աշխարհ բոլոր բորսաներում ཐանգացել է բենզինը։ Ինչքան օրինակ համամասնությամբ եթե նայենք նույն Ռուսաստանը, որտեղից որ ձեռք ենք բերում բենզին, քանի տոկոսով է բարձրացել եւ արդյոք համաչափ է բարձրացում այստեղի այդ կապած։ Բայց հեսա մենք կհրապարակենք, էլի եթե կտեսնենք որ ոչ համաչափ է, ոչ համաչափ է բարձրացել, կնայենք, բայց մի հատ բան եմ ուզում ասեմ, վերջի 3 տարին անդադար ամեն օր մոնիտորինգ ենք անում բենզին եւ դիզել բերողների։ Որևէ անգամ մենք չենք նկատել, որ անհամաչափ է բացը։ Թակարակը մի քանի անգամ նկատել ենք, որ իրանք իրենց ներքին խնդիրները լուծելու համար սկսում են դեմպինգ անել եւ դրա համար ենք process սկսում իրաց նկատմամբ։ Հիմա այդ դեմպինգի խնդիր չկա, որ ինչու էր մի քանի ամիս առաջ այժան, հիմա մի քանի ամիս առաջ ասում եմ ըստ հանձնաժողովի ավելի ճիշտ տեղի ունեցել
գործընթացներ։ Հիմա հանձնաժողովը վարույթ է, դրանով չեմ կարող որևէ հարցի պատասխան, որ հանձնաժողովը այս պահին ունի հարուցված վարույթ։ Հարուցված վարույթ, որը իր ընթացքում է գտնվում։ Կասկածներ ունեք, ինչ որ ունենային չեն կարող վարույթ հարուցենք։ Հանձնաժողովը ունի առերուտ խախտման հատկանիշներ, հիմա փորձում ենք։ Բարձր գնի մասով, թե այն ժամանակաց հատ։ Այն ցած գնի։ Բարձր գնի մասով ունենք ուսումնասիրություն, վարույթ չէ, դրա համար կարողանում խոսել։ Եվ ասեմ, այսինքն մի քանի ամիս առաջ որ այժմ էր, դու կարծում ես, որ հակամրցակցային համաձայնություն է տեղի ունեցել որոշ տնտեսվարողների միջև, թե քիչ առաջանում, այսպես մեկը։ Այո, եւ այդ կարծիքը հիմ իսկ հեղու գազի մասով ինչ կասեք, թանկացավ պայմանավորված ըստեյության լարսում լարսի հետ կապված խնդիրներով հիմա այդ խնդիրները լուծվել են, էժանացավ, նորից բարձրացավ։ Այո, լարսով պայմանավորված ընդհանրապես թանկացել 3-4 օր, դրանից հետո մի անգամից խնդիրը վերացավ, էժանացավ, դինը մի քիչ ավելի երկար, 3-4 չէ, 1-2 շաբաթ կարելի ասել, բայց հետո իջավ միջև 100 դրամ, հիմա նորից 130-140 է։ Չէ, այն վարկածը, որ միջազգային շուկայում գնի էժանացման այդ Հայաստան գինը չէր փոխվում, այդ վարկածը այլևս չկա։ Ինչ է նշանակում, միջազգային շուկայում գինը փոխվում է դեպի ներքև, Հայաստան եւս դեպի ներքև է գնում, միջազգային շուկայում բացում դեպի վերև, եւս վերև է գնում։ Ընդ որում նորից եմ առաջարկում, ասում եմ, ըստիս կարելի է հենց լրատվական դաշտին կամ հանրության տալիս են լրատվական դաշտինը տրեյնինգ անենք, ցույց տանք նմանատիպ ապրանքների բորսայական գներին մուտքը եւ կարդալու ձևաչափեր, այսինքն դուք ինքներդ կարողանաք հետ տվեք միջազգային բորսաներում գները ինչ դելտայով են տատանում եւ Հայաստան ինչ ժամկետով ինչ դելտայով ազդեցություն ունի, որ համ ամեն անգամ մենք էս հարցադրում ունենին չանը դառնանք նորմալ է, կամ համարում ես պային 500 եւ ավել դրամի հասած բենզինի գինը։ Բայց ջան, չեմ կարող մի բանի գինը նորմալ կամ աննորմալ համարել, կարող ասեմ այդ դրա գինը օբյեկտիվ գին է, օբյեկտիվ է, թե ոչ այս պային։ Եթե հանկարծ մենք տեսնենք ոչտեղ ոչ օբյեկտիվը, կհարուցվեր վարույթ։ Հիմա այն ժամանակ տեսել էինք, հարուցել էինք վարույթ։ Այդ ում դեմ եք հարուցել որ տնտեսվարողներին։ Բոլոր 4-5 կն բոլոր չէ, 4-5։ Այսինքն բոլորը իրար հետ ուրեմն հակամրցակցային համաձայնության են եկել։ Ամենա առերևույթ խախման հատկանիշների հիմա վրա հարուցված է վարույթ, կամ գերշոտիկի չարժամ, կամ հակամրցակցային համաձայնություն։ Եթե կարողանան ապացուցել դա, կարող են, եթե չեն կարողանա ապացուցել, կտեսնենք ուրեմն պետք է։ Եթե ապացուցել, ի՞նչ է սպառնում իրենց։ Տուգանք ու ի՞նչ չափի։ Տուգանք տարեկան շրջանառության մինչև 10%։ Ինչ որ օրենքով սահմանված է։ Էլի բարձրացում կանխատեսում եք բենզինի գները։ Ես չէ, բայց միջազգային տնտեսական վերլուծական կառույցները, կազմակերպությունները կանխատեսում ու ունեն նման։